2020 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտյան Արցախից լուրեր ստացվեցին, որ ադրբեջանական զորքերը հարձակվել են շփման գծի ողջ երկայնքով։ Արցախում լայնամասշտաբ պատերազմ սկսվեց։ Հանուն հայրենիքի հազարավոր հայորդիներ կամավոր ճակատ մեկնեցին միանալու հայրենիքի պաշտպանության Սուրբ գործին։ Արցախյան 44-օրյա պատերազմը հազարավոր կյանքեր խլեց, 200 և ավելի տղաներ մինչև օրս անհետ կորած են համարվում, մի քանի տասնյակն էլ գերեվարված։ Արդվի Սուրբ Հովհաննես վանքում են պատերազմում անհետ կորած և գերեվարված զինվորների ծնողները, հարազատները։ Նրանք այստեղ են խնդրելու Սուրբ Հովհաննեսնեցու բարեխոսությունը, որն իր երկրային կյանքում բարեխոսն է եղել նեղության մեջ գտնվող մարդկանց։ Նուբարաշենի սրբոց նահատակած եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Բարդուղի Միոս քահանա Հակոբյանը սուրբ պատարագ մատուցեց Արդվի Սուրբ Հովհաննես վանքում, ուխտավորները աղոտք բարձրացրին առաստված։ Այս միասնական աղոթքը ոնց որ մեզ ավելի միացնում է և մեր այդ ցավը մի քիչ միասին ոնց որ ավելի թեթևանում է և ես մեծ սիրով, մեծ հաճույքով եմ իրանց հետ ամեն անգամ հանդիպում ու մեծ այդ հույսը, այդ հավատքը, որ իրանցից ստանում եմ, այդ էներգիան, դա ինձ բավականին ապրեցնում է։ Տեր Բարդուղի Միոս քահանան ասաց, որ իրենք նախորդ տարվա ապրիլ ամսից մինչև դեկտեմբեր ամեն շաբաթ ուխտագնացություն են կազմակերպել անհետ կորած և գերեվարված զինվորների համար, որին մասնակցել են նրանց մայրերը, հարազատները։ Դեկտեմբերից մինչև օրս զինվորների համար ամեն շաբաթ Նուբարաշենի եկեղեցում պատարագ են մատուցել, իսկ սա այս տարվա առաջին ուխտն է։ Մենք աղոթում ենք երկության մեջ գտնվող զինվորի համար, որ շուտապույտ վերադառնա և ավարտվի նրա տանջանքները, և աղոթում ենք անհայտ կորած զինվորի համար, նրա հայտնության համար, այսպես ասած, որ եթե երկության մեջ է և չենք իմանում ինչ հիմա, հաստատվի նրա երկությունը, և եթե նահատակվել է պատերազմի ժամանակ և մինչ օրս չգիտենք նահատակության մասին, նորից իմանանք նահատակության մասին և ըստ անհրաժեշտության ուղարկավորությունը կատարենք։ Մենք սրա համար ենք հիմնականում աղոթում։ Անհետ կորած և գերեվարված տղաների մայրերը հուսով ու մեծ հավատքով են այստեղ։ Նրանցից մեկի մայրը պատմեց, որ տղան ծառայության է մեկնել ուսումն ավարտելուց հետո 21 տարեկանում, մասնագիտությամբ բժիշկ է որդին, ծառայության ժամանակ էլ է զբաղվել իր գործով։ Անհետ կորած զինվորը 1 տարի և 3 ամսվա ծառայող է եղել, երբ սկսվել է պատերազմը։ Գոյություն ունի մայրական բնաստ, մայրական զգացողություն, մայրական սիրտ։ Ես երբևիցե այդ բնաստի վրա չեմ սխալվել, առ այսօր էլ այդ հավատքս ինձ թույլ է տալիս, որ համոզվել, որ իմ տղան կենդանի է և ողջ առողջ կենդանի գալու է տուն։ Համբերությամբ է պետք զինվել, ասում են զինվորների մայրերը։ Նրանց մեծ մասը տեսախցիկի առջև խոսել չցանկացան, բայց պատմեցին իրենց որդիների պատմությունը, հեռախոսով նրանց հետ ունեցած զրույցները։ Պատերազմից մոտ 2 տարի է անցել, բայց մայրերը հույսները չեն կորցնում, հուսով սպասում են իրենց որդիների վերադարձին։ Զինվորների մայրերը Արդվիում աղոթք անելուց հետո էլ շարժվեցին դեպի Օձունի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցի։ Լուսինե Փարսադանյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։